Ամուսնացանք այդ տարան, եւ այն տարան։ Մեկը ձեղով մեզ տես բան արել։ Գնացինք հացը դրեց, համով կերանք, դե տնական արաղն էլ 1, 2, 3, 4, տատին 5, 6։ Ու տենց գնաց հիշեցինք, որ նկարահանման է։ Ասեց, ես քեզ շատ կամաց կխփեմ, Եվա ջան, այ սենց կգա, անգամ չի կպնի քեզ։ Ասեցի, օքեյ, ու ես այնքան սենց վստահում էի իրան, ու սենց կանգնած եմ, որ հեսա ինքը ինձ կխփի։ Ես առաջ անգամ իմիջիայից Եվային տեղ ենք ծանոթացել, ես մտքովս չի անցնել, որ Եվան կարող խմի այդքան լավ, էլի, որ Դե լավ, հիմա չմտածեն ես խմող եմ, ունեմ դեսպանատանը ծանոթ, որ ես վիզա եմ խփում։ 4 անգամ մեռել եմ, 4-ն է ավտովթարից ա եղել։ Տանից դուրս ես գալի եղնիկներ են։ Հա, ես եմ ուզում ասել եղնիկներ են։ Դե դրա համար էլ եւ բան ա, էլի, հրաշալի ա, հայ հարևաններ չկան, հարևանները եղնիկներ են։ Ասեմ մեր փոսերը, մեր պրոբկաները։ Չլցեք այդ փոսերը։ Ինձ հիմա մենակ մի հատ հարց ա տանջում, ոնց եմ ես լողանալու։ Չէ, բան է, հատիկ, հատիկ։ Կակաչը մեջից հանում են, սենց հետ տանջում։